Բարև ձեզ, երկրի հարցը ծրագիրն է եթերում։ Երեկև այսօր հանրային քաղաքական շրջանակների զանգվածային լրատվության միջոցների ուշադրության կենտրոնում ազգային ժողովներ խորհրդարանը քննարկեց եւ քվեարկեց Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանի միջնորդագիրը, ազգային ժողովի падգամավոր Բարգավաճ Հայաստան խմբակցության անդամ Վարդան Օսկանյանին ազգային անվտանգության ծառայության քնչական վարչության վարույթում քննվող քրեական գործով որպես մեղադրալ ներգրավելու համաձայնություն տալու հարցով։ Խորհրդարանն այսօր 64 կողմ եւ 6 դեմ հարաբերակցությամբ զրկեց Վարդան Օսկանյանին падգամավորական անձեռնմխելիությունից։ Երկրի հարցը ծրագրում ես այսօր զրուցելու եմ ազգային ժողովի падգամավոր Հայաստանի Հանրապետության նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանի հետ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Պարոն Օսկանյան, միայն այս վերջին երկու օրերի ընթացքում այնքան խոսվեց, այնքան քննարկվեց այն հարցը, թե հարցը իրավական էր, իրավական չէր, քաղաքական էր, քաղաքական չէր, գլխավոր դատախազի հիմնավորումները փաստարկված էին, փաստարկված չէին։ Ես անկեղծորեն չգիտեմ, այս առումով էլի ինչ-որ բան կա ավելացնելու, թե կա համեցեք, թե չկա, անցնենք առաջ։ Չէ, բայց քո հարցադրումը այդ երկյուտյունն է բարունակում, չգիտեմ դու ինչ եզրա հանգմանես եկել, բայց ինձ համար եւ կարծում եմ հենց պատգամավորների համար էլ, առավել ես ովքեր որ քվեարկել են, նրանց համար, որովհետեւ դրանք գիտեն, որ պատվերը ստացել են քվեարկելու, բայց նաեւ հասարակությանը։ Իհարկե, սա քաղաքական է, իրավական ոչ մի բան այնտեղ չկա, քաղաքական պատվեր է իջեցվել եւ սա արվել է։ Այստեղ երկու կարծիք չկա։ Նայ, քվեարկության արդյունքները դրա վկայությունն են։ Պաստորեն, եթե 64 հոգի քվեարկել է, պաստորեն Իշխող Հուսակության բոլոր անդամները գոհ են քվեարկել, որովհետև մի քանի հոգի քաղաքում չեն գտնվում, երևի թե կոալիցիոն մյուս Հուսակության անդամները դեմ են քվեարկել, բայց ամենայնիվս քվորումը ապահովել են, այսինքն նրանք են մեղսագից դարձել են, բայց ամենայնիվս խղճով են քվեարկել, բայց իհարկե անցել է որոշումը։ Բայց այստեղ մի հանգամ ենք, որ 64 կողմով է անցել, այսինքն չեն կարողացել ապահովել պատգամավորների թվի կեսը, որտեղ պատգամավորների թվի կեսը 66 է, այսինքն պատգամավորների մեծամասնությունը գտնում է, որ դատախազի ներկայացված միջնորդակիրը հիմք չունի և այդ միջնորդակրի վրա բեկ չեր Վարդան Օսկանյանի անձեռնմխելիությունը վերացնել։ Արթուր, արդյոք ես նաև ես կարող եմ մի այլ ապացույց բերել այս սրա քաղաքական պատվերի, երբ որ ամբողջ այս քրեական գործը հարուցվեց եւ սկսեցին հարցակնությունները, դիսպոզիցիան այս բոլորի այն էր, որ սիվիլիտասը կամ հանցմանը գնորդի հետ միասին չարամդորեն խուսափել են հարգերից, ուստի այդ չարամդորեն հուսապած հարգերի արդյունքում առաջացած գումարը սև գումար է հանդիսանում, եւ հետո որ փոխանցվել է ինձ եւ ես սկսել եմ սիվիլիտասի նպատակների համար օգտագործել, նշանակում է սկսել եմ այդ փողերը լվանալ, եւ փողերի լվացում հենց այնտեղից է եկել։ Ես սա ինչի եմ ասում, որովհետեւ երբ գնացի հարցակնության, հիմնական շեշտադրումը սրա վրա էր, քննիչ ու ուղագի հիմնականում կենտրոնացել էր այս հարցի վրա, բայց երբ որ հետո ԱԱԾ-ն փորձակնության ուղարկեց հարգային այդ խնդիրը, եւ նրանք պատասխանը ստացան, որ հարգեր չի առաջացել այնտեղ, այնպես որ չի կարող չարամդություն լինել հարգերից խուսափելու, որտեւ այն գնով, որ բաժնային մասերը վաճառվել են, ավելի քիչ է եղել, քան ներդրումային սկզբնական գումարը, եւ ավելարժեք չի եղել, շահութահարկ չկա եւ չէր կարող հարգ առաջանալ, բայց որովհետեւ արդեն մենք, ես անցամբ հրաբարագային էի դարձրել այս ամբողջը, մամուլի ասուլիս էին գարել, հայտարել էինք, որ նման հետապնդում է սկսել, եւ որովհետեւ փողերի լվացման այդ դիսպոզիցիան հանրության արդեն հայտարարվել էր, պաստորեն, որովհետեւ գա քաղաքական պատվեր, քննիչը այլ ընդրանք չուներ, քան նայեր, թե փողերի լվացման բերող ուրիշ ինչ դիսպոզիցիաներ կան, եւ ամենահարմարը գտել են փողերի յուրացումը, այսինքն փողերի յուրացման մեղատրանքին հասել են ելնելով փողերի լվացման ենթադրությունից, որի հիմքում եղել է մի այլ դիսպոզիցիա, որը դաբալվել է, եւ այն ինչ որ ստացել են ավելի դիծաղելի է դարձել, որտեղ ընդհանրապես այստեղ յուրացման խնդիր չկա։ Այսպես որ մեղքը որն է, հիմա ինչ են ասում, մեղքը որն է, որ այդ գումարները ձեր անձնական հաշվին են փոխանցվել, դա է, հա, հիմնականը։ Չէ, նախ ինչի գումարը իմ մոտ է եղել, դա դոնորի
փողդվողի ցանկությունն է եղել, եւ սկսվում, եւ հիմա էլ, եւ հանցմնի կողմից այդ ցանկությունը վերահաստատող նամակ է ստացվել, որտեղ շատ հստակ է ամեն ինչ նշվում, տադախազը դա ունի, որտեղ ասվում է, որ այդ փողերը դրվել է այո 1999-ի համար, բայց Ոսկայանի միջոցով, իր հայացողությամբ, առանց ժամկետների, եւ մենք այո գիտենք, որ այդ փողը այսքան ժամանակ Ոսկայանը իր մոտ բահել է եւ շարունակելու է բահել ցիվիլիզացի նպատակներին օգտագործելու համար։ Այսօր ինչու հարց է, ինչի Ոսկայանի մոտ, ընդհանրապես դուրս է գալիս։ Իսկ Ոսկայանը այդ փողերով ինչ է արել, դա տադախազի երկրորդ մեղատրանքն է։ Գիտեք, ես այդ հարցին հետեւյալ կերպ պատասխանեմ, Արթուր։ Այն գումար, որ ես ստացել եմ 1.425.000, եւ այն, ինչ որ արդեն շաբաթօր հանցնել են ցիվիլիզացին, դրանց հանրագումարը եղել է այն, որ ես ցիվիլիզացին առ այսօր դվել եմ 1.000.000, ոչ թե 425.000, այլ 1.550.000. Այսինքն այս մեյուգեսարվա ընթացքում նաեւ ես բերել եմ 129.000 դոլար եգամուտ ցիվիլիզացի համար այդ փողերը ճիշտ ավանդների դակ դնելու արդյունքում։ Այսօր այստեղ փողի յուրացում եւ այլն այնպիսի անհետություններ են ուղղակի զարմանալի։ Իսկ այդ փողի օգտագործման առումով ինձ վրա որևէ բարդավորություն չի եղել։ Ես կարող եի այդ փողերը նույնիսկ ավանդ չդնել։ Այդ փողերը կարող ես դրամով բահեի, ոչ թե դոլարով, կարող էի քեշ բահեի, կարող էի բաժնե դոմսեր առնել։ Այդպես համանապակում փածարցակ ինձ վրա չկար։ Ես դրել եմ ավանդ եւ այնպիսի գարավարում եմ արել, որ մաքսիմում եգամուտ լինի հիմնադրամի համար, եւ աբացույց այն է իսկապես, որ 129.000 դոլար գումար է եկել ցիվիլիզացի հիմնադրամին։ Համաձայն եմ, պարոն Ոսկանյան, տարբերությունը, հարաբերակցությունը, ինչքան վերցրել եք եւ ինչքան փոխանցվել է 129.000 դոլար, բայց գլխավոր տվյալը տեսեք ինչ է ասում։ Ասում է, փաստորեն նախաքնության փուլում հիմնադրամին պատճառված վնասները ամբողջությամբ վերականգնվեցին։ Նկատի ունի այն, որ փոխանցվել է ձեր հաշվից, հա, ցիվիլիզացին։ Ասում է, սա չի գնահատվում որպես նախաքննության մարմնի կողմից հանցագործության հետևանքների վերացում։ Չի գնահատվում, ասում է։ Հա, դա իրենց խնդիրն է, գիտես, ես իսկապես արդեն ուշադրություն չեմ դարձնում, ինչ են ասում, ինչ են անում։ Գիտեք, դա մեր որոշումն էր շաբաթօրը, որտեղ աշխատանքային օր էր, խորհրդի, որ փողերը իսկապես տամ ցիվիլիզացին, ուղղակի որ թեգուս Հայաստանի Հանրապետության մի քաղաքացու մոտ նույնիսկ կասկած չլինի, որ հանգած այդ փողերը չգան, չքան, այսինքն ինչ որ դեր ես օգտագործել եմ։ Իմ փոխանցելու հիմնական պատճառը այն է եղել, որ մարդիկ տեսնում այդ փողը եղել է, եւ ես արդեն դվել եմ ցիվիլիզացի հիմնադրամին։ Եվ այսօր, որ տատախազը ասեց, գիտեք, Ոսկայանը, որ արդեն փողերը փոխանցել է, նշանակում է ինքը ընդունում է իր մեղքը։ Ես ուզում եմ տատախազին ասեմ, որ ես մեղք չեմ կործել, որ մեղքս ընդունեմ։ Ես այդ փողերը փոխանցել եմ ուղղակի այդ կասկածը փառադելու համար, առավել ես փոխանցել եմ ելնելով նաև այն մտահոգությունից, որ որովհետև իրենց անցերմխելությունը, որ վերացնում են, կարող են մտնել եւ այնտեղ գալանք տնեն իմ հաշիվների վրա, եւ դրանով գդուժի ցիվիլիզացի կորդինացիոնը։ Ես դրա համար եմ այդ փոխանցումը արել, բայց ոչ այնքան գալանքից մտահոգվելով, դա իհարկե եղել է, բայց նորից եմ ասում, որ թեգուզ մի Հայաստան Հանրապետության քաղաքացու մոտ կասկած անգամ չլինի, որ այդ փողերը ինչ որտեղ գորել են, փողերը եղել են, փողերը եղել են ավելիով։ Իսկ այս ընթացքում, Արթուր, որ տադախազը ինչ որտեղ ասում է 181,000 ոսկայան օգտագործել Հայաստան, ճիշտ հակառակն է, գիտեք, եղել է բահ, որովհետև այնտեղ ավանդ ենք դրել 1.200.000-ը, իսկ ընթացքում մի դարով է դրվել ավանդը, եւ գիտեք, որ եթե ավանդը ժամանակից շուտ խզում ես, բոլոր դոկումենտները կորցնում, բոլորը։ Եթե ընդառենք դրել ես 8-րդ ամսում ուզես խզել, այդ 8 ամսա դոկումենտները գորում են։ 1.200.000 որ ավանդ էր դրվել, իսկ 227 ազատ գումար էր, որտեղ ցիվիլիզացի ընդլայնման շրջանն էր 2011-ի առաջի ամիսները, անընդհատ փողի գարիկ կար։ Բահ եղավ, որ այդ 227 ազատ գումարը արդեն ես փոխանցել էի ցիվիլիզացի գարիկներին։ Լրացուցիչ ցիվիլիզացը գարիկ ուներ, ես իմ անձնական միջոցներից 100,000 դոլար եմ փոխանցել, եւ դա դրվել է ցիվիլիզացին մի նպատակով, որ մենք ավանդը չխզենք եւ դոգոս չկործնենք։ Հավասիկ ես սա նկատի ունեի, որ ավանդների ճիշտ օգտագործում է եղել, թեգուզ եւ իմ անձնական հաշիվների ի վնաս, որպեսզի մենք կարողանանք մաքսիմում եգամուտ ապահովել հիմնադրամի համար։ Սա է ամբողջ պատմությունը, Արթուր, եւ իսկապես ես ասացի իմ ելույթում, սա փոթորիկ եմ փորձում անել, ոչ թե մի բաժակ ճուրում, կարամ ասեմ մատնոցի մեջ փոթորիկ եմ փորձում անել, դա էլ չի ստացվում, որտեղ իսկապես բան չկա։ Տադախալ ներկայացրած այդ հիմնավորումները իսկապես բոլորովին անհնար։ Լավ, քաղաքական նպատակներով
ինչ կոնկրետ, հա, ավելի առարկայական, ինչ նպատակ եւ ինչու Տիրախը հենց Վարդան Օսկանյան, Վարդան Օսկանյանը ես էլի եմ հարցը տվել, ինչով է փոքր։ Օսկանյանն է Տիրախը, բայց նաեւ ԲՀԳ-ն է Տիրախը։ Այս իշխանությունները չեն կարողանում քննադատություն հանդուրժել։ Հատկապես քննադատություն այն մարդկանց կողմից, որոնց քննադատությունը ժողովրդի կողմից լուրջ է ընկալվում։ Չեն հանդուրժում քննադատություն այն մարդկանց, այն քաղաքական ուժի կողմից, այս բարակային ԲՀԳ-ը, որ իսկապես կարող է այլ ընդրանք հանդիսանալ իշխանություններին եւ այդ քննադատությունների արդյունքում իշխավեց ժողովրդականությունը ավելացնել եւ կարողանա իսկապես ընդրությունների, ցանկացած ընդրությունների ժամանակ լուրջ մրցակից լինել իշխանություններին։ Այսա չեն կարողանում հանդուրժել։ Ես սրանով, Արթուր, ես չեմ գասկացում։ Ես այս բոլորը իսկապես իմ աչքի վրա եմ ստացել։ Սա միակ խոչընդոտը չէ իմ նկատմամբ, հիմնադրամի հետ կապված իմ գործունեությունը։ Բազմաթիվ այլ խոչընդոտներ են, չեմ ուզում օրինակներ տալ։ Ինձ այս պետությունը անձնապես շատ մեծ վնասներ է պատճառել, նաև նյութական։ Ինձ չեն թողեր, ես զբաղվեմ, չէի ասի բիզնեսով, բայց ինչ որ տարբեր գազմագերբությունների, բանկերի, խորհրդի անդամ լինելով, որտեղից ես կարող էի շատ լուրջ աշխատավարձեր ստանալ։ Ուղղակի խոչընդոտել եմ, ինչի, որովհետև ես քննադատել եմ։ Այսօր իմ մոտ բացարձակապես գասկած չկա, Արթուր, ես կարող եմ 20 տարբեր օրինակ տալ հիմնադրամի այս խոչընդոտից բացի, որ իմ թեմ հարուցվել է, արվել է, իմ վրա ջնշում է գործադրվել, բազմաթիվ օրինակներ, ուղղակի հիմա ժամանակ չունեմ։ Հասկանալի է։ Այսօր այս իշխանությունների մոտ հանդուրժողականությունը քննադատության ասեմ 0 է, բայց խնդիրը գիտես ինչումն է։ Ցանկացած իշխանություն, որ քննադատություն չի հանդուրժում, դա շատ վատ է։ Իսկ ճակատագրական է, երբ իշխանությունը, որ բոլոր ուղություններով ամեն ինչ տապալել է, ցախողել է, եւ ներքինը, եւ տնտեսականը, եւ արդաքինը, եւ այս վիճակում քննադատություն չի հանդուրժում, սա արդեն իսկապես աղետալի կարող է լինել երկրի համար։ Սա նշանակում է, որ իշխանությունները բացարձակապես պատրաստ չեն որևէ փոփոխության, բացարձակապես պատրաստ չեն թույլ տալ որևէ մեկին, ինչ որ նույնիսկ մտածի, որ քննադատության արդյունքում քաղաքական պայքարում ինչ որ ասիերում կարելի է բան փոխել։ Խորհրդարանական ընդդիմություններն էլ դա ցույց տվին, Արթուր։ Խորհրդարանական ընդդիմություններում Բարքավաճ Հայաստան Գուսակցության գարուցողական քննադատությունը, ճիշտ մոտեցումները, լավ ծրագիրը բերեց դրան, որ իսկապես մեծ ժողովրդականություն ունեցան եւ մեծ քվեներ հավաքեցին, բայց իշխանությունները, ընդդիմությունները գեղձելով փաստորեն բահեցին իրենց իշխանությունը եւ մեծամասնությունը խորհրդարան։ Հասկանալի, ասում եք, այս իշխանությունը չի հանդուրժում քննադատություն, բայց եկեք անկես խոսենք Հայաստանում ո՞ր իշխանություն է հանդուրժել քննադատություն։ Ո՞ր իշխանություն է հանդուրժել այդ քննադատությունը, ո՞ր իշխանությունը չի գնացել ինչ-որ մի ճանապարհ, որպեսզի խոչընդոտի քաղաքական բանավեճը, քննադատությունը եւ այլն եւ այլն։ Չէ՞ որ Արթուր, ես դրա պատասխանը արդեն տվի։ Այսքան անհանդուրժականություն երբեք չի եղել։ Բայց նայեք, նախկին իշխանությունների ժամանակ կոնե առաջընթաց կար։ Այո, երկրի վիճակը շատ վատ էր, բայց ինչ-որ դեղաշարժ կար։ 91-ից սկսած, 94-ից 5-ից արդեն Հայաստանում սկսեց բան փոխվել։ Մինչ այդ պատերազմի մեջ էինք, էներգետիկ ճգնաժամ էր, բայց երբ սկսեց բան փոխվել, այո, քննադատում էինք։ Մյուս կողմից իշխանությունները էլի անհանդուրժող էին, բայց ինչ որ դեղաշարժ կար։ Մեր ժամանակ առավել եւս դեղաշարժ կար։ Այո, էլի հանդուրժողականությունը շատ բարձր չէր։ Դրա համար ես ասացի, որ դա վատ է, բայց այսօր առավել վատ է եւ աղետալի է։ Երբ որ իշխանությունը ոչ մի առաջընթաց չի արձանագրել այս 5 տարում, ընդհանրապես հետընթաց է ամեն օր, ամեն ամիս։ Բայց էլի նույն դրամաբանության մեջ է։ Լավ, ուրեմն, տեսեք, ասում եք, նախորդ իշխանությունների ժամանակ էլի քննադատությունը չէին հանդուրժում, բայց այսքան չէր։ Երկրի վիճակն էլ մի փոքր ավելի լավ էր։ Հիմա պարզ չէ, որ երբ որ երկրի վիճակը ավելի վատ է, այդ քննադատությունը ավելի վտանգավոր է եւ հանդուրժողականությունը ավելի պակասում է։ Բայց դու դա ուրեմն նորմալ ես համարում։ Նորմալ չեմ համարում։ Ես էլ դրանից եմ փողոքում։ Ժամանակաշրջանը, արժան, եթե մենք սկսենք, եկեք մուրացիներից օրինակ վերցնենք, գիտեք, եկեք Արդյոք այնքան ժամանակ, որ մենք շարունակենք ասել, բաց էր ժամանակ, բա միշտ այսպես է եղել, է հաջորդ 100 տարին էլ այսպես կմնա ուրեմն։ Արդյոք եկեք գիծը քաշենք, եթե վատ է եղել, շատ վատ էր, քննադատում եմ ես, իմ սխալների համար էլ կարամ ներողություն խնդրեմ։ Եկեք այդ գիծը քաշենք եւ ասենք, որ այսօր Հայաստանում վիճակը վատ է եւ պետք է փոխենք։ Բոլորս այսօր որ քաղաքականության մեջ ենք, նախկինում ինչ որ պետական բաշտոնիա ենք եղել, ինչ որ ներգրավվածություն ենք ունեցել, ինչ է, ուրեմն թողենք գնանք։ Չէ, գիտեք, այսօր ես ինչ որ մի բան եմ ասում, բացեր ժամանակ պարոն Օսկարյան, գիտեք, ամեն մեկին իր ոլորտում պետք է դադեն եւ քննադատությունները
իր ոլորտին պետք է վերաբերվի։ Համաձայն եմ։ Եթե հիմա օրինակ ես հանրային ընկալման մեջ կա իշխանություններ եւ այդ իշխանության դեմքեր ներկայացնում եմ։ Ամեն մեկ, եթե արդակին քաղաքականության հետ խնդիր ունեք քննադատական իմ ժամանակվա կողմից, խնդրեմ դրա մասին խոսենք, վիճենք, ես իմ սխալները ընդունեմ, բայց եթե իմ ժամանակ ինչ-որ մի բան է եղել, որ ինձ երբեք չի առնչվել, խնդրում եմ ինձ թողչացեն, բաց էր ժամանակ, բայց ժամանակ ինչ չեք չաք չեք ասել։ Նայեք, ես հիմա մտածում եմ, էլի ենթադրենք Արքորս նախարարը օրինակը վերցնենք, որտեղ ես Արքորս նախարարը եղել։ Ենթադրենք հիմա ինձ այսպիսի հալածանքների են ենթարկվում, կարող է ինչ-որ նույնիսկ դանեն նստացնեն։ Եվ այսօրվա Արքորս նախարարը ենթադրենք ոչինչ չի ասում։ 5 տարի հետո, եթե այսօրվա Արքորս նախարարը ենթադրենք քաղաքականության մեջ է, ինչ-որ քննադատություններ է անում, ինչ է, իրեն դիտասեն, բայց այն ժամանակ ուր էիք։ Այսինքն, որպեսզի չասեն այն ժամանակ ուր էիք, այսօր բոլոր քորձող նախարարները պետք է հրաժարական տան։ Բոլոր գործող նախարարները հավաքվեն ու ասեն, որ մենք քննադատում ենք։ Այսինքն դուք մենք որ գործող նախարարը ինչ-որ բան պետք է ասի, թե չասի։ Չեմ ակնկալում, բայց ասում եմ, որ 5 տարի հետո էլ այդ մարդուն չասեն, բա այն ժամանակ որ Օսկայանին նստացնում էին, դու ուր էիր, կամ Օսկայանին հալածում էին։ Էդ եմ ասում ես։ Եկեք հետ չնայենք եւ չասենք, որ այսօր եթե այսպեսի քննադատություն ես, բա քո ժամանակ ինչ էիր անում։ Եթե մենք այսպես շարունակենք, մենք փաստորեն բոլորին գվանենք քաղաքականությունից։ Եվ ոչ ոքին հնարավորություն չենք տա, որևէ դրական ինչ-որ ներդրում ունենա այսօրվա քաղաքական զարգացումների մեջ։ Իմ ասածը հետևյալն է, Արթուր։ Այո, շատ վան բան է, վատ բան է եղել։ Եկեք գիծը քաշենք եւ ասենք, ինչ-որ եղել է վատ է, քննադատել ենք, չենք քննադատել։ Կարևոր չի, այսօր եկեք իրավիճակը փոխենք, որովհետեւ երկիրը իսկապես անտունտի եզրին է եւ մենք իսկապես ժամանակ չունենք արդեն։ Մի հատ հարևան Վրաստան նայեք, այսօր ինձ թեսպաններից մեկ գիտեք ինչ է գրել, որ երկու քվեարկություն եղավ այսօր Կովկասում, երեք այսօր, Վրաստան եւ Հայաստան։ Մեկը իմ քվեարկությունը նկատի ունի, մյուսը Վրաստանի քվեարկությունը, եւ ասում է, այնտեղ մեծ քայլերով վրացի առաջ շարժվեցին դեպի ժողովրդավարություն, իսկ Հայաստանում մեծ քայլերով դեպի ավտորիտարիզմ։ Սա է այսօր օդարի քննահատականը։ Վրաստանը նայենք, մեր այսօր ցիվիլիտասի աշխատագիտները գնացել էին այնտեղ ցիվիլնետի, որովհետեւ հերուստատեսային ռեպորտաժ անեին։ Ես նախ կան հիմա ստուդիո գալ, նոր նրանք եկել էին Թբիլիսից, մի 15-20 րոպեի ժամանակ ու ենց են նրանց հետ զրուցելու։ Երիտասարդ տղաներ են, ասում են, գիտեք, մեծ հիաստապության ենք վերաթերցել, Հայաստան մտնելուց հետո է հիաստապությունը։ Ասում է, ափսոսը, արդեն ուր են իրենք, մենք ուր ենք։ Դե Վրաստանում արդեն իրականությունը այն, որ ընտրությունների արդյունքում ընտրողի քվեն նշանակություն ունի եւ կարող է վիրավիճակ փոխվել։ Մեր մոտ չի եղել, հիմա էլ չէ եւ ես չգիտեմ թե երբ կլինի։ Չեմ ասում, սա շատ այս նայեք, այսօր Վրաստանում հագագշիրը ստեղծվեց։ Դեռ շուտ է ասել ինչ-որ կառավարություն կլինի, ով կմնա, ով չի մնա, բայց ամենայնպես նույնիսկ եթե նոր մեծամասնություն լինի, ես դա նույնպես հագագշիր եմ համարում, որովհետեւ հագագշիրը արդեն ժողովրդի հետ է, որովհետև ժողովուրդը արդեն սովորեց իր քվեյով իշխանություն փոխել։ Նույնիսկ եթե ոչ թե կառավարության ներսում խորհրդարանում հագագշիր չլինի եւ լինի բացարձակ մեծամասնություն, այդ բացարձակ մեծամասնությունը արդեն իրեն կսկսի հագագշրել, որտեղ գիտի, որ եթե սխալ բան արեց, ճիշտ աշխատեց, հաջորդ քվեյարկության ժողովուրդը արդեն գիտի իրենց ինչպես փոխի։ Մենք այդպիսի հնարավորություն ունեինք մեր խորհրդանական ընդդությունների ժամանակ, Արթուր, կարող ենք լինել դարաշրջանում առաջինը, որ հագագշիր կարող ենք ստեղծել, բայց մեր բարակլուխները իշխող գուսակցության այդ հերադեսությունը չունեցան, ամեն ինչ արեցին, ջախջախեցին, մի ամբողջ սերունդ փճացրեցին իրենց, ուրեմն այդ բաներով, ընդրական կաշառքներով եւ այլն, ամբողջ պետական ապարատը ներգրավեցին եւ ստացանք այն, ինչ ստացանք։ Եթե այսօր հագագշիր լիներ, նման անարդարություն չէր լինի խորհրդարանում։ Այդ անարդարությունը իմ նկատմամբ չէ, Արթուր, այդ անարդարությունը մեր ժողովրդի նկատմամբ է, այսօր վայեղածը, նոր սերունդի նկատմամբ է, երկրի աբակայի եւ ճակատագրի նկատմամբ է, սա է խնդիրը։ Եվ իսկապես Վրաստանում կարող են հասնել դրան, ինչու Վրաստանում կարող են, մենք վրացիք ավելի խելոք են մեզանից, ինչու մենք 20 տարիների, ավելի քան 20 տարիների ընթացքում չկարողացանք ոչ մի անգամ, ոչ մի, ասենք, ընտրական ցիկլի ժամանակ քաշել ձեր ասած գիծը եւ ասել վերջ, թողեք ընտրեն եւ ընտրություն, ամեն անգամ նույն չգիտեմ, հետընտրական ներողություն խոսքիս համար, հետընտրական գալաբալաները, չգիտեմ, իշխանությունը պահելու համար նույն պայքարը, բոլոր իշխանությունների նմասում։ Եվ այդ գիծը համառորեն ու հետևողականորեն չի քաշվում։ Վրաստանին հաջողվում է։ Վրաստանին հաջողվել է, արել են, մեզ էլ հնարավոր է, Արթուր, դա անել։ Իմ քաղաքական կորպուսին դրան է միտված։
Ես մտա քաղաքականություն մեկ նպատակով, իսկ այս այդ գիծը քաշել եւ նաեւ աշխատել պայքարել, որպեսզի մենք կարողանանք ընդրություններով իշխանություն փոխենք։ Եթե նույնիսկ իշխանություն չկարողանանք փոխել, քոնե հակագծիրը ստեղծենք։ Հավանաբար դու լավ գիտես, մեր խորհրդարանությունների վերջի օրերն էլ մենք էստեղ զրուցեցինք։ Իմ հիմնական շեշտադրումները, Բարքավաճ Հայաստան Կուսակցության հիմնական շեշտադրումը իսկապես այն էր, որ մենք քոնե առնվազն կարողանանք խորհրդարանում հակագծիր ունենալ, այսինքն չթողնել մեծամասնություն ունենա մի գուսակցություն, այդ ժամանակ կսկսեր քաղաքական միջավայրը Հայաստանում առողջանալ, իսկական մենք կարողանայինք փոփոխություններ անել։ Ամենաթեւս ուշ չէ, մեր առաջ նախկական ընդդություններ են, այդ գիծը մենք պետք է քաշենք, եւ նաեւ իշխանավորները այսօր պետք է այդ գիծ պատասխանությունը զգան, որ Հայաստանում պետք է բան փոխեն, չեն կարող այսպես մենաշնոր ունենալ եւ իրենց ուզածը անել, հատկապես իրենց ուզածը դա ժողովրդի ուզածը չի, առավել ես եթե փորձում են ժողովրդի ուզածը անել, իրենց մոտ չի ստացվում։ Արդյոք այս իշխանությունները ամենա այս կառավարությունը հատկապես ամենաանարդյունավետ կառավարությունն է եղել մեր նորակույն պատմության մեջ, չի ստացվում ուղղակի։ Սխալ քաղաքականություն են վարում, սխալ խնդիրներ են դնում, չեն կարողանում պետք եղած բարեփոխումները անել։ Այսօր այս խնդիրը այսօր առավել սուր պետք է դրվի մեր առաջ, որովհետև մենք ժամանակ ենք կորցնում, մրցակցությունից հետ ենք մնում, եւ իսկապես եթե Վրաստանը դնդեսական եւ օրենսդրական առումներով արդեն մեզանից շատ առաջ էր անցել, եւ նաեւ այդ ամբորը դեսանելի էր արդեն սովորական աչքի համար, այսօր նրանք քաղաքականապես արդեն մեզանից մի 10 քայլ առաջ անցան, եւ այդ բոլորի համատրումը այնպեսի իրավիճակ է ստեղծելու, որ հայաստանցիք արդեն պիտի սկսեն դեպի Վրաստան նայել։ Մեր մոտ այսօր հիմնադրամում հիմնական խոսակցություն իսկապես դա է եղել։ Մարդիկ սկսում են մտածել, որ եթե ուզում են թողեն Հայաստան, արդեն պետք չէ ինչ-որ շատ հեռու դեղեր գնալ, կարելի է նույնիսկ Վրաստան գնալ եւ ոչ թե Ռուսաստան։ Լավ, պարոն Սկանյան, մեզ ընդամենը 1 րոպե, առավելագույնը 2 րոպե ժամանակ է մնացել։ Հիմա ինչ է լինելու սրանից հետո Վարդան Օսկանյանի քաղաքական հեռանկարը, Բարգավաճ Հայաստանի դիրքորոշումը, ինչ է լինելու։ Հարկը մենք շատ վճռական ենք այս հարցում, ոչ միայն պայքարելու ենք, Բարգավաճ Հայաստանի քաղաքականը արդեն բոյկոտել է խորհրդարանը, մենք այսօր ուրեմն ելույթները, որ վերջացրինք, դուրս ենք եկել, չենք մասնակցելու այս քարորիային, իսկ մեր հետագա կոորդինացիոնը կորոշենք արդեն կախված այս զարգացումներից։ Ես անձնապես շատ վճռական եմ, Արթուր։ Գիտեք, երբ այս քվեարկությունը եղավ, իմ մոտ էսպես երկույթյուն կար, իմ մոտ զգացում կար որպես Վարդան Օսկայանի, որպես անձ, եւ ես սկսեցի մտածել, որ սա է այն գնահատական, որ ինձ պիտի տրվեր իմ 20 տարվա կոորդինացիոնը, 10 տարվա արկոս նախարար լինելուն։ Բայց կա նաև Վարդան Օսկայան քաղաքական կորդիչը, դիվանակետը, այն մարդը, որ վճռական է Հայաստանում փոփոխություն ունենալ, այնտեղ ոչ մի բան չի փոխվել, եւ քերիշխողը դառնալու է իմ քաղաքական հատվածը, եւ ես շարունակելու եմ իսկապես պայքարել։ Այս որոշումը, այս քվեարկությունը, ընդհանրապես այս հալածանքի իմ նկատմամբ, ուզում եմ ասեմ, առավել ինձ վճռական դարձրեց, եւ ես իսկապես հայցում եմ մեր ժողովրդի աջակցությունը։ Ես նաև երեկ եմ ասել մի այլ հայցածություն, եթե ես եւ այս ամբողջ հալածանքը կարող է կատալիզ լինել, որ մենք կարողանանք միասնապար իսկապես Հայաստանում բան փոխել, ես պատրաստ եմ այդ բոլորի համար զոհաբերություն անել, ես ինքս զոհաբերգամ։ Այնպես որ գաղտնի է նաեւ մեր ժողովրդից Հայաստանում փոփոխության գարիկ կա, եւ կարծում եմ, որ ճիշտ պահը եկել է, որ մենք չհաբաղենք եւ իսկապես վճռական լինենք, որպեսզի կարողանանք այս փուլում հետակայում Հայաստանում իսկական փոփոխություններ անել, եւ քաղաքական թաշտը առողջացնելով կարողանանք երկիրը դնել զարգացման ճիշտ ճանապարհին։ Հաջողություն ձեզ եւ շնորհակալություն ծրույցի համար։ Այսքանը երկրի հարցի ծրագրին եթերում ես զրուցում էի ազգային ժողովի պատգամավոր ՊԿ խմբակցության անդամ Հայաստանի Հանրապետության նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանի հետ։ Լավ մնացեք։